Ասենք որդ ենք, էլի։ Բարև ձեզ։ Արփին առաջարկեց, որ մենք բլոգ ունենանք։ Այո։ Այս վիդեոն չի էդիտվելու, սրա հետ էլ ուրիշ ոչ մի չի լինելու, կլինի միայն այս վիդեոն, որտեղ կլինի ես միակ վիդեոն։ Այո։ Եվ դա կլինի մեր բլոգը։ Այո։ Մենք ոչ մեկը չենք նայելու։ Ոնց, կուղարկենք, բան ենք, լինկերը դնելու ենք սոշիալ մեդիայում։ Ես ջրիկ կոֆե եմ խմում, անդուր։ Ասենք առավ կոֆե են խմենց, հետո ասես ջուր ավելացրավ են, տակի հետ մնացած էտ ես իմ ինչ է այդ կոֆեի մնացորդի վրա։ Որ սենց պահել եմ, միտես եք ես արևից իմ նելատանը։ Ջուր ավելացրեց ու խմում։ Ես մա 25 տարեկան եմ դեր։ Ես շուտով 25 եմ, ուրեմն եկել ենք հանդարտ, տեսեք վերևել 24-06, 2024 գոլ, դա։ Դի կդնես բան են։ Cover-ը, thumbnail-ը։ Տենց նայլու ենք Աքսել Բակունցի արբիական մանուշակի համանուն այսին պատմվածքի մոտիվներով ադապտացված ներկայացումը, այսքան բարդ բարմինախը դարձում է վերջին անգամ, չէ՞ միշտ մի երբեի ասել։ Այստեղ կա շունը, որ ներկայացումը մասը կազմելու խաղում է մեր ամենասիրելի դերասանը Սամվել Թոպալյանը եւ իր որդին, նաեւ առաջին անգամ կտեսնենք հորը քաշել հետ, չէ՞։ Այսքանն էր մեր այսօրվա վլոգը, եթե ուզում եք այսպիսի կոնտենտ շատ լինի ձեր best duo-ից, կարող եք գրանցվել մեր։ Գրանցվել չէ, subscribe լինել։ Plus դրեք, որ երբեք չնկարենք այլևս։ Մենք չէ, մի հատ անջատ էլի։ Մենք դքին նկարնում, մի հատ վլոգ ունենք, որ ֆաժակը վերջում վլոգ։ Վերջում ասում, առաջ ես եթե լավ է եղավ, եթե սի 100,000 view հավաքեց, մյուսը քիշնի։ Հիմա ես եմ, եթե 100,000 հենց նա չի ասել։ Ինչո՞ւ քիշնի կցենք էլի ամբողջանենք։ Լավ չես դից ասում։ Քիշնի։ Քիչնի տիպը։ Հա։ Ին ու ի՞նչ քիչնի։ Վլոգը։ Ու քիչնի։ Միանենք նկարվի։ Սենց չեմ սիրում, որ էսի սենց անասում եմ նա։ Ոնց չես կարելի լավ։ Սա էլ փլոտ չեմ անում, որ ինձ վիրավորելու ես։ Ամենը։ Չես, իմ այսքան եմ worst guys։ Անլիստի դեմ դնելու։ Ա լավ չես ասում մեր բլոգնա։ Ես շատ լավ եմ։ Այսպեսի մարդկանց հետ եմ ես շփվում, ինձ ամբողջ օրը վիրավորում է հրաշ չա։ Ասենք ինքնն է number 1 bullying։ Number 1 bullshit guy։ Մի հատ ասա, այդ ինչ ա նշանակում։ Ամեն ինչ շունեմ բաց հատնում, ինչ են նշանակում։ Շուկա բլոգը քիշնի։ Լիֆտն է իշնում, պամիդորն է լիֆտի մեջ։ Արտահայտություն կա, այդ պեսի կգցենք, ոչ ես գցում իրեն լիչուլի, չէ, upload ես անում, դեռ գցում ես։ Գցել, նայանի։ Հա, տիպը մի հատ ուրիշը քիշնի։ Հա։ Բլոգից։ Չի եւ գրում, բայց չի եւ չի։ Հա, հենց այդ էր ամբողջ իմաստը, քաշը կտենս չի խոսում, բայց ինքը ինձ ասում է, եթե ես։ Դու դենց խոսում ես, ասա։ Ավակեց, հաջորդը քիշնի։ Հա, հիմա հասկացա։ Օրը օնն ասում է։ Հասկացա։ Okay, ստեսյուն։ Այո, բայց չի լինելու դենց բան։ Բնականաբար։ Ոսկի լինի, ինչ-որ կլինի, ինչ հայտարար կլինի ամեն ինչ, ասենք հաստատ չի գա մյուսը։ Ամերիա բանկում աշխատող իմը ավելորդ ինֆորմացիա են տալի։ Եվ ստարտափ Արմենիա եմ արել 21 24 35 45։ Ու մեն զանգելը։ Սուսաննա։ Okay, it's kind of bye.